Երկրորդ օրն է Իրանի հյուսիսում արևմտյան Ադրբեջանում բախումներ են ցուցարարների եւ անվտանգության ուժերի միջև, որոնց ընթացքում ըստ իրավապաշտպանների առնվազն 3 ցուցարար է սպանվել։ Սոցիալական ցանցերում տարածվող տեսանյութերում լսվում են կրակոցների եւ պայթուցիկների ձայներ։ Մեկ այլ տեսանյութում էլ, որն ըստ Ֆրանսպրեսի նկարահանվել է արևմտյան Ադրբեջանի Խոյ քաղաքում, երևում է ինչպես են տասնյակ ցուցարարներ հերակա դիմելով գերագույն հոգևոր առաջնորդին վանկարկում՝ «Մահ Բրնապետին, Մահ Բրնապետին»։ Պաշտոնական աղբյուրները հաստատում են, որ հեղափոխության պահապանների կորպուսի էլիտար ստորաբաժանումները վերջին օրերին հավելյալ ուժեր, այդ թվում ծանր զրահատեխնիկա են կենտրոնացրել հիմնականում քրդերով բնակեցված մի շարք քաղաքներում, մեջբերում անջատողականներին ու ահաբեկիչներին ճնշելու, խռովարարներին վնասազերծելու համար, կան ձերբակալվածներ։ Ակտիվիստները պնդում են, թե հեղափոխության պահապանների կորպուսը նաև առևանգում է ցուցարարների դիերն ու գաղտնի հուղարկավորում խռովությունների նոր ալիքից խուսափելու համար։ Իշխանություններն իրենց հերթին պնդում են, թե ցույցերը կազմակերպվում են դրսից Միացյալ Նահանգների և Իսրայելի կողմից։ Ջեբհե-գիրիե Իրան Արտակին ուժերը փորձում են մարդկանց փողոց հանել իշխանությունների դիրքերը թուլացնելու համար, բայց արդյունքի չեն հասել։ Նախորդին պետական հեռուստատեսության փայտարարը գերագույն հոգևոր առաջնորդը Այաթոլլա Ալի Խամենեին նաև սպառնացել է, թե ցույցերի մեղավորները, մարդասպաններն ու ջարդարարները պատասխան կտան օրենքի ողջ խստությամբ։ Ժամեր անց հաղորդվել էր, որ Թեհրանի դատարանը 6 մարդու մահվան է դատապարտել ցույցերին աջակցելու կամ մասնակցելու մեղադրանքներով։ Ավելի վաղ այս ամիս Իրանի խորհրդարանի մեծամասնությունը 290 պատգամավորների 227-ը հավանություն էին տվել բանաձևին, որը կոչ է անում իրավապահներին խստագույնս պատժել անկարգությունների հետ առնչություն ունեցողներին։ Ողոքի ալիքը, որ 1979-ի հեղափոխությունից հետո իշխանություններին նետված ամենալուրջ մարտահրավերն է համարվում, սկսվել է անցած սեպտեմբերին, երբ մահմեդական գլխաշոր չկրելու համար ոստիկանություն տարված 22-ամյա Մահսա Ամինին մահացել էր կասկածելի հանգամանքներում։ Ազգությամբ քուրդ կնոջ մահը բորբոքել էր կրքերը նախ քրդաբնակ շրջաններում, ապա տարածվել ողջ երկրով մեկ։ Ի պատասխան իշխանությունները բռնի ուժի էին դիմել։ Ըստ Նորվեգիայում գործող իրավապաշտպան կազմակերպության, անցած 2 ամսում միայն Իրանում հակակառավարական ցույցերի զոհ է դարձել առնվազն 378 մարդ, նրանց թվում տասնյակ երեխաներ կան։Խորապես անհանգստացած են, որ Իրանի իշխանությունները ըստ հաղորդումների խստացնում են բռնությունները ցուցարարների նկատմամբ։ Թվիտերում գրել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հավելելով. «Մենք կշարունակենք աջակցել Իրանի ժողովրդին և հետամուտ կլինենք, որ մեղավորները պատասխանատվության ենթարկվեն»։ Երկրի ներսում ձեռնարկված հատուկ գործողություններից բացի հեղափոխության պահապանների կորպուս այսօր վաղ առավոտյան հարվածներ է հասցրել նաև հարևան Իրաքյան Քուրդիստանի ուղությամբ։ Ըստ հաղորդումների իրանական անօթաչու թռչող սարքերի և հրթիռների թիրախում են եղել ընդդիմադիր զինյալները, որոնք ըստ պաշտոնական Թեհրանի աջակցում են Իրանի քրդաբնակ շրջաններում սկիզբ առած հակակառավարական ցույցերին և զենք մատակարարում ակտիվիստներին։ Ինքնավար Քուրդիստանի կառավարությունը կտրականապես հերքել այդ մեղադրանքներն ու դատապարտել սահմանի մեջբերում չարդարացված խախտումը։ Նույն կերպ է արձագանքել նաև Միացյալ Նահանգները։ Նման միտումնավոր և ապօրինի հարձակումները վտանգի են ենթարկում խաղաղ բնակչությանը, խախտում Իրաքի ինքնիշխանությունն ու հարվածի տակ դնում Իրաքում և մերձավոր արևելքում ծանր գնով ձեռք բերված կայունությունն ու անվտանգությունը, հայտարարել է Ամերիկայի զինված ուժերի կենտրոնական հրամանատարության ղեկավար գեներալ Մայքլ Կուրիլան։ Չնայած Թեհրանը շարունակում է կոշտ բռնություններ ընդդիմախոսների դեմ, վերջիններիս բողոքի ալիքն այսօր նոր թափ է ստացել։ Ֆուտբոլի աշխարհի առաջնությունն ու ազգային հավաքականը առաջին խաղում Անգլիայի հետ հանդիպմանը նախընտրել է օրհներգը չերքել՝ ի նշան համերաշխության։ Մինչ այդ ցուցարարներին աջակցելու մասին էին հայտարարել տասնյակ աստղեր ու մարզիկներ, այսօր միահամուր նրանց են միացել նաև հավաքականի 11 ֆուտբոլիստները։ Ի դեպ, այս դեմարշը Իրանի ազգային հեռուստատեսությամբ չի ցուցադրվել, հեռարձակումը սկսվել է խաղի մեկնարկից հետո միայն։